մեր ստադրումները կատարվի այստեղ, աջամնանք մենք մեծ ոճով կկանցկացնենք, ավելի շատ շորեր կունենանք մեր հայրենի։ Բայց հետաքրքիր է, պահեր եղել եմ, որ այդ րոպեին շատ մտածել եմ, ինչու՞ չկարողանալ։ Շատ էր ուզում մասի սարը նկարել, Խորվիրապից, որտեղ լավ եղանակ է, շատ էր ուզում անպայման այդ շրջապատը անել, ինքը ուզում էր անպայման Ծաղկաձորում նկարել, Երևանում հենց փողոցներում, որ այսքան լավ պատտվել է, լավ ցուցադրեց շատ մանչենք եկել, որտեղ շատ ենք զբաղված եղել միշտ ստուդիաներում, ոչ ձեր հայացքով, նաև եւ ձեր կարծիքը եւ հյուրի, հյուրը պարզապես երիտասարդ Բեռլինից, ինչպես են Երևանի փողոցում երիտասարդները հագնվում, իսկ դուք ընդհանրապես մարդկանց հակու կապը փողոցում կամ ակումբներ կամ ռեստորան սրճարան հասցրել եք երևի 1-2 վայրում լինել, եւ նա եւ դուք որոշակի առումով նաեւ մասնագիտական ձեր տեսանկյունից։ Եկեք Յուլիանին հարցնենք, քանի չեք մոռացել։ Wie ist es deine Meinung über Jugend hier, wie die anziehen, die Style überhaupt, Fashion Street und so weiter? Da gibt es zwei verschiedene Gruppen von Jugendlichen. Eine natürlich sehr stylisch, aber anders auch. Es ist sehr anders. Ich glaube, es dauert noch ein paar Jahre, bis Armenien richtig so in den Fashion-Trend kommt, aber es ist auf einem guten Weg. Խմբի բաժանվածներն են, մի խումբը, որոնք իրենք ասենք մոդեռն են հագնում եւ ուրիշ ձեւ, իսկ մյուս խումբը շատ տարիներ է պետ, որպեսզի այդ խումբները նույնպես հասնեն միջազգային երիտասարդը իրոք նկատել է, որ իրոք երկու մաս կա, երկու մաս է բաժանված։ Իսկ ձեր դիտարկումները, օրինակ եվրոպացի կան նայեք կամ տղամարդիկ առօրյայում աշխատանքի մեջ միշտ նախընտրում են մաքսիմալ հարմարավետ հանգիստ հագուստը, ոչ ճչացող, իսկ Հայաստանում չեմ կարող ասել ճչացող, բայց ամենայն դեպս շատ շատ են պատրաստվում, այստեղ մենք առաջնորդվում են գեղեցկությունը, զոհերը պահանջում, կարգախոսը, իսկ այդ եվրոպացին զոհեր չի անում, չի անում, շատվանից չկա, որովհետև ես ասեմ, որ Գերմանիայում շատ հազվագյուտ են մարդիկ օգտագործում դիմահարդար, բանան շոկի ժամանակ ոչ մեկը չի ուզում օգտագործել, ամենաշատը շատ թեթև նրբշներ, իսկ այստեղ վերսնանում ես քեզ աչքիները 40 աստիճան տական պայման իրանց մեկապներով ման են գալիս, իմ մեղքը շատ են գալիս ասեն, իսկ ինչու է գալի դա, որտեվ սա չգիտեմ պահանջարկն է միգուցե, այսպես մեկապներով դուրս կան եւ տղամարդիկ ուզում են այդպես տեսնել կանանց, դա պահանջարկ է միգուցե, բայց որ բոլորը փորձեն չանել, ասում եմ պահանջարկն է չլինի, ես պետք չի այդ քաշած զհաբերեն, դա պարզապես նեղություն չի տալիս, մեզ ավելի շատ նեղություն է տալիս, օրինակ բարձրագրունք կոշիկներով անընդհատ վազել, դա նույնպես չկա Գերմանիայում աշխատանքը, չկա նեղ կորսետով, ամեն ինչ փորձում ես հարմարավետ անել, ամեն ինչը գնում է casual ստիլի վրա, հիմնականում։ Այսինքն նրանք այդ տեսքը ստանում են միայն օրինակ ուրբաթ, շաբաթ, երեկոյան եւ ինչ որ միջոցառումների են։ Այդ չէ, եթե դու կանգնես ինչ որ դիսկոյի դրան առաջ ու տեսնես, թե մարդիկ ոնց են ներս գնում, դու եկես ասես, բայց ես ասեմ անձամբ, որ ես էլ կոնչեմ շատ հասարակացնելու, որովհետեւ ես տեսնում եմ, երբ որ բալ եմ գնում, որտեղ ասում են սմոքինգ պետք է հագնենք եւ կանայք երեկոյան շորը, կանայք գալիս են ջինսի շալվարով եւ սև գունի բաճկոնով, իմ համար էլ դա հաճ է սա։ Իսկ այ առօրյա կյանքում, Էդուարդ, ինչ շատ հետաքրքիր է, առօրյա կյանքում, երբ որ դու անդադ տեսնում ես կնոջը, ով ձգտում է ընդհանրը հարմարավետության, եւ այդ ընթացքում մի կողմ է մնում կանացի, հա, կողմը, կեդերով անընդհատ, ջինսերով, օրինակ ես ինքս ինձ վրա եմ դա մեկ-մեկ մտածում, որ երեկոյան, երբ գնում եմ սովորական աշխատանքի, անընդհատ էսպես պատառոտված ջինսերով կամ կեդերով, սովորական մի շապիկով, բայց միևնույնն է շպարված լինում ես, կանացիությունը մի տեսակ, գիտես, մի տեսակ կորում է, ուրիշ բան, որ ժամանակ առ ժամանակ ես դու այդպես հագնվում, հետաքրքրությամբ քեզ դիտում են, բայց այն կինը, որը անընդհատ այդ վիճակի մեջ է, կարծես հետաքրքրություն հետաքրքրում է տղամարդու կողմից, այ եվրոպացի կանայք արդյոք այդ խնդիրը չունեն, ու թերևս ունեն, ես կարծում եմ, ես եմ կարծում, դու ես կարծում, մի քիչ դժվար է հիմա ես այդ ասենք այդ կնոջ մտածելակերպի մեջ մտնեմ, ու Պատասխանը ճիշտ ասեմ, իսկ ասեմ, որ տղամարդիկ ինչ, տղամարդիկ Գերմանիայում էմանցիպացիան շուտ վանս է հասել իր գագաթնակետին, որ ոչ մի երկիր այդ էմանցիպացիան չունի, ասենք որ մեր Գերմանիայի ռեկավարը կին է, Անգելա Մերկելը, եւ դա շատ մեծ գործոն է, որ Գերմանիայի բոլոր կանայք փորձում են նմանվել դրան, ցավոք սրտի, որտեղ նա որ ֆեշնից շատ-շատ հեռու է եւ շատ քրիտիկներ է ստանում, իսկ կանայք Գերմանիայում ասեմ, որ
շատ զբաղված են իրենց աշխատանքով, իրենք ժամանակ չունեն, որ սպարվեն այդքան, ամեն ինչ հեկտիկի մեջ է։ Էդուարդ, պատկերացեք, ես համամիտ չեմ, կինը միշտ կգտնի իր համար ժամանակ եթե։ Միգուցե կգտնի։ Ինձ ուղղակի ուրիշ հարց է դակա։ Այդ ես հետաքրքիր հարց տանք մեր հյուրին, որ գերմանացին չի մտածում։ Ճիշտ է։ Յուլիան։ Es geht Diskussion um den Frauen Armenien, wo die hier immer geschminkt mit High Heels und schick. Und in Deutschland schon lange, das ist keine Schminke, sogar wenn die weggehen und so weiter. So, einfach bequeme T-Shirt anziehen und so weiter. Die Schuhe kann man da. Ja, also, ich glaube, in Deutschland hat es viel mit Faulheit zu tun. Hier sind die Leute nicht mehr so faul, also nicht so faul wie in Deutschland. Ulrike Argumente. Die Frauen sind sehr. Es gibt natürlich, ich will jetzt nicht sagen, deutsche Frauen sind faul, aber viele sind, wollen sich nicht schick machen, haben schon einen Freund und da ist es kein Thema mehr. Ինքը արգումենտ ասեց, որ ես կարող եմ ասել, ոչ թե ինքը ասում է, որ գերմանացի կանակ թամբալ են մի քիչ, բառը ոնց են ասում հայերեն, ալարկոտ, ալարկոտ են, այդ առումը, որ իրանց ավելի շատ զբաղվեն իրանց վրա եւ այլ եւ այլ եւ այլ, դա արգումենտ է, ինձ համար ավելի վստահելի տարբերակ է, ավելի շատ եմ համաձայն, քան որ ժամանակ չունեն դեպի ժամանակ չունեն ինչի համար, որովհետեւ գերմանացիկինը գտնում ավելի լավ գնա այդ ժամանակ ֆիտնես ստուդիա 3 ժամ պարապի, որպեսզի ինքը նիհար լինի, եւ այդ ժամանակ իհարկե ոչ սպարա պետք իրան ոչ է պետք, այդ ժամանակ այո, ավելի շատ սպորտային են զբաղվում իրանք, ավելի շատ մեծ առաջ, ոնց ասեմ, մեծ շատ առաջարկներ կան, որոնք գերում են մարդկանց եւ այդ բաները մնում ամբողջ ճանապարհին, այլ սիրուն անալ ժամերով մազերը փաթաթել գնալ, էս անել, հետո մի բան կա, որ Գերմանիայում ամեն ինչ թանկ է, ես նկատել եմ, որ ստի վասահադրանոց գնալը կոպեկներ արժի, իսկ այնտեղ մեկ անգամ գնալը մոտորապես մազերի ներկայ եւ 100-120 եվրո արժի, եւ ջահել աղջիկները չեն կարող գնալ մազեր այդքան ներկեր, այդքան կամ ասենք ֆենոմեն էստեղ։